Կանաղազարյան, կառավարության այսօրվա որոշմամբ պաստային ֆոնդից պետք է 124 միլիոն դրամ հատկացվի քաղաքացիորվա միջոցառումներին, այս որոշումը դա դուք ինչպես եք գնահատում, արդյոք մեծ գումար չի սա? Ես չեմ կարծում, որ դա մեծ գումար է, որովհետև եթե հաշվի առնենք մասշտաբայնությունը, դա պետք է տեղեկատարությունը կամ պետք է իրականացվի փաստորեն ամբողջ հանրապետության մասշտաբով, ոչ թե ինչ-որ մի տեղ, մի լոկալ վայրում, և հետևաբար կարծում եմ, որ դա շատ ծածկապել է մեծ գումար չի, նաև հաշվի առնելով այդ օրվա խորհուրդը։ Ինչ է լինելու, պարոն Աղազարյան, որ 124 միլիոն դրամ է հատկացվում։ Դե կառավարությունը երևի արդեն պատրաստում է, թե ինչպես ծախսել այդ գումարները, կարծում եմ համերգներ կլինի, տոնախմբություն կլինի, ես կարծում եմ հնարավորություն կունենան նաև քաղաքացիները մեր համար ընդունված տարբերակներով իրենց շնորհավորելու, ասենք մի բաժակ գինի, մի բաժակ օղի, մի գուցե, չգիտեմ, չեմ կարող ասել ես կոնկրետ, բայց երևի ենթադրում եմ նմանատիպ միջոցառումներ պետք է անցկացվեն ամբողջ հանրապետության մասշտաբով։ Դուք ինչպես եք խմբակցությունը որոշել, ինչպես է այդ օրը անցկացնել։ Դեռ մենք չենք որոշել, թե ինչպես ենք անցկացնում, չգիտենք միասին կանցկացնենք, թե յուրաքանչյուրս մեր թաղամասում կանցկացնենք, թե մեր ընտրատարածքում կանցկացնենք, դա չենք հստակեցրել, որովհետև դա առաջին անգամ է լինելու և շատ հետաքրքիր կլինի, թե ինքնաբուխ ձևով դա ոնց իրականանա, իհարկե որոշակի ուղղորդումներով, որպեսզի հետագայում, եթե բոլորիս համար ընդունել լինի այդ տոնը, ավելի խոր արմատներ կցի շարունակական լինելու համար։ Պարոն Աղազարյան, բայց չէ՞ կարծում, որ հա լիքը խնդիրներ կան, որոնք այսպես ավելի անհրաժեշտ էր լուծել, քան ասենք այդ տոնին այդքան գումար հատկացնել, գյուղական ճանապարհով, հա, որտեղ նույն քաղաքացիներն են ապրում, նրանք ամեն օր երթևեկում են այսպես անմխիտար վիճակում գտնվող ճանապարհներով, հա, նույն այդ քաղաքացին չունի, ասենք, այս բնական աղետներից իր, հա, այսպես դաշտավայրերը պահպանելու այսպես միջոցներ, որովհետև շատ տեղերում հակակարգտային կայաններ չկան, երթուղային ցանցն է ավոր վիճակում գտնվում, աղբը չի հեռացվում, հա, քաղաքից, սրանք ավելի կարևոր գործեր չէին քաղաքացու համար։ Գիտեք ինչ, ես չեմ ճիսում, հասկանում ձեր անհանգստությունը, ձեր մտավախությունը եղած խնդիրների լուսման իմաստով, բայց չեմ կիսում այդ մոտեցումը, որտեղ դրանք տարբեր բաներ են։ Մի բան է, որ այդ խնդիրները պետք է լուծվեն օրենքով սահմանված կարգով, համապատասխան մարմինների կողմից, համապատասխան գիրատեսչությունների կողմից, ով կթերանա, ով չի թերանա, դա հետագայում գնահատականի կարժանանա, բայց մյուս կողմից էլ մենք չպետք է դա երկուսական համբրենք, որովհետև ես հակառակը, եթե պետությունը, կառավարությունը նմանատիպ ուշադրությունը ցուցաբերում քաղաքացու օրվա հետ կապված, ես էլ կարծում եմ, որ քաղաքացիներս մենք ավելի կոգևորվենք, ավելի տրամադրված կլինենք և մեր աշխատանքի վայրում, և մեր վերադրված պարտականությունները կկատարենք ավելի մեծ եռանդով։ Այս չէ կարծում, որ խնդիրների լուծումը այսպես էլ ավելի ընդգծում իշխանությունների կառավարության ուշադրությունը դեպի քաղաքաց։ Նորից կներեք, խնդիրների լուծումը, չէ՞ կարծում, որ ավելի… Իհարկե, ես համաձայն եմ դրա հետ, բայց բոլոր դեպքերում նմանատիպ միջոցառումներն են անհրաժեշտությունը, դրանք պետք է մեր կյանքի ուղեկից մասը լինեն։